Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Արդյունքը ԵՄԻ եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի մայիսի 17-ի հերթական թողարկումը տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Առաջին եռամսյակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեր երկիր մուտքերի եւ ելքերի տարբերությունը դրական է։ 2023 թվականի առաջին եռամսյակում Հայաստանի քաղաքացիներն ավելի շատ վերադարձել, քան մեկնել են մեր երկրից։ Հունվար մարտի տվյալներն է ամփոփել վիճակագրական կոմիտեն, գրանցվել է 388985 մուտք եւ 385 ելք, դրական տարբերությունը 510 է։ 2021-ին ելքերը մուտքերից ավելի քան 63,000-ով ավելի են եղել։ Առաջին եռամսյակը բացասական ցուցանիշով փակելու հիմնական պատճառը միշտ եղել է աշխատանքային միգրացիան։ Հունվարից մարտ ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունից մեկնել է 11,000 մարդ։ 2022 թվականի առաջին 3 ամիսներին Ռուսաստանի Դաշնությունից մեր երկիր մուտքերի թիվը 142,000 էր, ելքերը 138,000, տարբերությունը մոտ 4,000։ Այս տարվա առաջին եռամսյակում բացասական է նաև Ուկրաինայի քաղաքացիների սահմանահատումների տարբերությունը, ավելի շատ մեկնել են, քան եկել։ Մեր երկրում ուղևորը հոսքն աճել է գրեթե 100%-ով։ Հայաստանի օդանավակայաններում ուղևորը հոսքի ծավալը զգալիորեն գերազանցում է նախահամավարակային մակարդակը։ Զվարթնոց և Շիրակ օդանավակայանները կառավարող կորպորացիոն Ամերիկա օդանավակայանների ընկերության հաշվետվության մեջ նշվում է, որ այս տարվա ապրիլին 2019 թվականի ապրիլի համեմատ ուղևորը հոսքը աճել է 187%-ով։ Տարեկան կտրվածքով ուղևորը հոսքի աճը կազմել է 93.9%։ Կյանքի դժվարին իրավիճակում հայտնված շուրջ 3500 երեխա օգտվում է խնամքի ցերեկային ծառայություններից։ Մանրամասները աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պատրաստած տեսանյութում։ Միջոցառումն ուղղված է կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մինչև 18 տարեկան երեխաների ֆիզիկական, մտավոր կարողությունների ու կյանքի հիմնական հմտությունների զարգացման ապահովմանը։ Երեխաներին և նրանց ընտանիքներին դրամադրվում է նաև սոցիալ վերականգնողական, հոգեբանական և իրավաբանական խորհրդատվական աջակցություն, խթանելով երեխաների ընտանիքում ապրելու հիմնարար իրավունքների իրացում, ինչպես նաև կանխելով նրանց մուտքը շուրջօրյա խնամքի հաստատություններ։ Ծրագրից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, հարցերի դեպքում զանգահարել 114 զանգերի սպասարկման կենտրոն։ Ցանկարժեք մետաղների գները նվազել են NYMEX բորսայի մայիսի 16-ի առևտրային նստաշրջանի արդյունքում սահմանվել են ոսկու, արծաթի և պլատինի հետևյալ գները։ Ոսկու գինը նվազել է 1.31%-ով և կազմել $1994.80, արծաթի գինը նվազել է 1.20%-ով և կազմել $23.92, իսկ պլատինի գինը նվազել է 0.09%-ով և կազմել $1071.40։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Մայիսի 17-ի դրությամբ Հայ Էկոնոմ Բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 383, վաճառվում 389 դրամով։ 1 եվրոն գնվում է 413, վաճառվում 427 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.82, վաճառվում 5.08 դրամով։ Լրահոսում տնտեսական լուրերն այսօր այսքանն էին, տաղավարում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք վաղը։